մենք կարող ենք ունենալ նաև բաց քվեարկություն, քանի որ ունենք նույնքան թափուր տեղերի համար այդքան իսկ տեխնացուների առաջադրում։ Կա առաջարկ անել բաց քվեարկություն կրկին մանդատների բարձրացմամբ դիրքորոշման արտահայտման միջոցով, և եթե չկա այլ առաջարկություն կամ տեսակետ կարծիք, ապա կա այլ կարծիք կամ առաջարկություն։ Եթե ոչ, ապա թույլ տվեք քվեարկել բաց, ինչպես նշված է կանոնադրության մեթոդով, և այս պարագայում քնտրեի ձեր կարծիքը և դիրքորոշումը հայտնել քվեարկությամբ, ովքեր են կողմ նշված առաջադրված թեկնածուներին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիա հասարակական կազմակերպության գործադիր կոմիտեի կազմում ընտրելու։ Պատրաստ եք։ 24. Միաձայն գրեթե։ Շնորհավորում եմ գործադիր կոմիտեի հարգարժան անդամներին։ Եվ եթե այլ ելույթ ունեցողներ կամ տեսակետ արտահայտողներ և ցանկություն ունեցողներ չկան, ապա Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ողջ գործադիր կոմիտեի նախագահի անձամբ իմ անունից շնորհավորում եմ նորընտիր նախագահին, նորընտիր գործադիր կոմիտեի անդամներին, մաղթում ամենայն հաջողություն, նոր ձեռքբերումներ և հաղթանակներ և ամենայն բարի։ Շնորհակալություն, միևնույն ժամանակ ուզում եմ ժողովին տեղեկացնել նաև, որ ներկայացրել եմ հրաժարականի դիմում, կարծում եմ տեղին է, որ բոլորը տեղեկ լինեք։ Շնորհակալություն։